անպայման ակտիվ մասնակցի, որովհետև եթե նախորդ ընտրություններում ժողովրդն ասում էր, որ իսկ հվեն բանի տեղ դնող չկա, որ չեն հաշվում, եւ նույնը հիմա ժողովուրդ ջան։ Ձեր քվեից է կախված ամեն ինչ։ Կասեք այո, կլինի այո, կասեք ոչ, կլինի ոչ։ Արեք ցույց տվեք ձեր մտածումը։ Մենք էլ հասկանանք։ Ճիշտ ենք անում, սխալ ենք անում։ Ես վերաբերում այն ուժերին, խորհրդարանական, որոնք ոչինչտապ չձևավորեցին։ Գիտեք, ես համարում եմ, որ քաղաքական ուժը, այն ժողովրդի արդար քվեն ստացած քաղաքական ուժը, ով ազգային ժողովում ներկայացված է, որևէ պարագայում չպիտի չեզոքության կամ բոյկոտի կողմնակից լինի։ Տեսականորեն չեզոքությունը նույն ոչն է, ոչ մի տարբերություն։ Ես նաև ասել եմ ուղիղ իմ ընկեր Էդմոն Մարուկյանին, որ ճիշտ կլիներ, որ դուք ձեր ոչը, այն ինչ որ բացատրում ես, ինչից որ դժգոհում ես, հիմնավոր ես։ Հանրային ընկալման մեջ հեռուստատեսությամբ էլ հեռուստաժամն օգտագործես, փորձես հիմնավորել։ Ինչ թե կվախենում, որ հանրությունը, ասենք, Facebook-ում վատ բաներ կգրի, թող գրի, եթե դու ճիշտ ես, քո տեսակետը համարում ես ճշգրիտ։ Այսինքն, այսպես է, ես համարում եմ, որ երկրում երկրորդ ուժ կամ իշխանության այլ ընտրանք կարող է դառնալ այն ուժը, ում հետ իշխանությունը բանավիճում է։ Եթե այսօր չկա ուժ, որ իշխանության հետ բանավիճում է, բոյկոտում են, հետևաբար այս իշխանությունը հավերժ է։